Ընթերցանության մարաթոնը սկսվեց մարդկային կատակերգություն վեպով, Սարոյանական գլուխգործոցի ընտրությունը պատահական չէր։ Ապրիլյան քարորիա պատերազմի ֆոնին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլզը կարդաց երկրորդ համաշխարհային պատերազմի ողբերգությունների մասին պատմությունը։ Նրա ստեղծագործություններն առավել արդիական և տեղին են հատկապես այս վերջին շաբաթվա իրադարձությունների ընթացքում։ Ողբերգական իրադարձություններ, որ տեղի են ունենում այստեղ։ Դեսպան Միլզը վեպի իրադարձությունների ու Արցախյան դեպքերի միջև ընդհանուր շատ բան տեսավ։ Ցավալի էր, Ռիչարդ Միլզը այսպես որակեց քարորիա պատերազմը, հրաժարվելով պատասխանել շփման գծին վերաբերող լրագրողների հարցերին։ Մարդկային կատակերգությունը ազդարարում է Սարոյանական շաբաթվա մեկնարկը։ Ամերիկահայ հեղինակի վեպի հերոսը ճակատից տուն վերադարձող զինվորն է։ Կարծես համահունչ չէ, և մենք բոլորս մեծ սիրով և անհամբերությամբ սպասում ենք մեր զինվորների վերադարձին դեպի տուն։ Իսահակյանի անվան ազգային գրադարանի ամերիկյան անկյունում մի քանի օր Սարոյան են ընթերցելու։ Նախաձեռնության հեղինակներն ընտրել են այնպիսի ստեղծագործություններ, որոնք հնարավոր լինի ավարտել մեկ օրվա ընթացքում։ Այդա Կարապետյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։